Հայաստանի Հանրապետության հակակոռուպցիոն կոմիտեի ծառայողների կողմից իրականացրած միջոցառումների արդյունքում փաստական տվյալներ են ստացվել Ուժեղ Հայաստան կուսակցությունների դաշինքի պատգամավորի թեկնածուի հոր կողմից Ազգային ժողովի ընտրություններին հիշյալ դաշինքի օգտին քվեարկելու պայմանով ընտրակաշառք տալու, ինչպես նաև հավաքին մասնակցելու համար նյութապես շահագրգռելու դեպքերի մասին։ Նայ, վաղը միտինգը։ Վաղը։ Հա, ժամը 4-ին։ Էսի քեզի բռնի։ Ես ինչի համար։ Չարչարանք է, որ բան անես։ Էսի վաղը դե բան մարդկանց բերելուց, ասենք մի հատ մեկին էլ ասես ավտո, երկու ավտոյով բենզինա բան ալ այդպես հարկ մատուցել։ Էն էլ քեզ Հա, հա, հա։ Վաղը 4-ին բանի դեմը։ Որտեղ։ Մե տանտեր նվագել տեղը որն է, կոնսերվատորիան։ Մեր ապարանքներով այնտեղ ենք հավաքում էլի, որ գան նայեն, տենան ինչ մոմենտ է էլի, ճոգիշ, քանի հոգիով ենք եկել, բան ասել։ Նայել են։ Երկու ավտո բան, ասենք 10 հոգով արի։ Դու կարենաս մի հատ տղուց ասես, իր անգերներին հավաքի բան անի, չանցնել մի կտոր։ Հիվանդոց գալիս է գյուղը։ 15 կա։ Չէ, բան, ընտրության համար, ընտրության։ Հա, այդ եմ ասում, այդքան նախ կա։ Որտեղ քաղաքեցին առավոտ 3-ին գալիս են։ Հա, Արամ ջան, արի։ Քո աշխատավարձը նստած, նայ, վաղը երկու ավտոյով, 10 հոգի։ Գալիս միտինգի տեղ։ Անկեր Հարապետյան։ Որպեսզի գնա ոնց որ այն օրվա ձենը ոնց որ լսվում է։ Այնտեղ ոնց որ բան է էլի, զբաղվում են մեզնով։ Բայց ինչ պետք է անեմ որ։ Այնտեղ ասեն, այնտեղ ավելորդ ցուցակ մուցակ չլինի։ Այնտեղ սաղ մաքրել եմ ես։ Հա, կոմպյուտերից ոչ մի բան չեն կարա, չէ՞։ Բայց էսի ուղիղ եք զանգել, անկեր Հարապետյան։ Տելեգրամ։ Հե՞։ Էսի ուղիղ զանգը։ Ես իմ արածը կանեմ, ես տղավարի խոսք եմ տվել, կանեմ։ Ես իրա նման չեմ, որ խոսք տամ ու չանեմ։ Ինչ սիտուացիա էլ ուզում ա լինի, տղամարդը պիտի իրա խոսքի տերն լինի։ Ոչինչ, ես մի քիչ թքեմ։ В общем, էդի մեկ էլ Մկո ջան, ես այդ մարդկանց խոսք եմ տվել, մի 6 հատ գլխարկ ու բան, մայկա, որ հագնեն մեր հետ այնտեղ կողքներս կայնած էին առանց մայկի, առանց գլխարկի։ Ստեղ էլ գալու են այտենց կայնեն, ինչա։ Թթու են դնելու էդի այդ մայկերն ու գլխարկները։ Տանք մարդկանց, որ գան կայնեն կողքներս։ 20-ի պիտի տար, որ 21-ին մուծեի 140, 140 էլ 25-ին։ Հələ տես ինչքան ա տալիս, նոր ես իրան կասեմ։ Տես ոնց եմ եթում Նարեկին ասեմ, ասեմ, սենց ա։ Էսքան բան եմ արել, սենց է։ Հենց զանգել, հենց զանգել։ Հա? Ուղիղ է զանգել։ Ինչ։ Բանով է զանգել, ունես։ Հա։ Դեպքի առթիվ Հայաստանի Հանրապետության հակակոռուպցիոն կոմիտեում նախաձեռնված քրեական վարույթով ձերբակալվել են մի շարք անձինք, կատարվել են խուզարկություններ եւ վարութային այլ գործողություններ։